Տեսնում ենք, հա, որ թեև քվեարկությունից երկար ժամանակ չի անցել մեկնարկից, բայց տարբեր ընտրախախտումների մասին են խոսքում, կուտակումների մասին են խոսքը։ Այն ինչ արձանագրումներ եք այս ընթացքում մասնակցության վերաբերել է հասարակ ակտիվության մասին։ Ուրեմն այդ ընտրախախտումները, որը որ հայտնաբերել են, ունենք հանձնաժողով, ունենք վստահված անձինք, նրանք կարձանագրեն։ Մնացած մասով կասեմ, որ դա իրավապահների հարցն է, որոնք որ կբարձրացնենք մենք, եթե ինչ-որ մեծ ընտրախախտումներ կա։ Մասնակցության մասով էլ նոր եմ մոտենում ընտրատեղամասին, ընթացքում կհասկանամ ինչպիսի մասնակցություն կա։ Հարցներ կան աջ ու ձախ ընտրատեղամասերի կողքը փակցված Կարգիշ Մեղակյանի պաստառներից։ Օրինակ Դողջ գյուղում այս տարածքում դուք նկատել եք։ Ես միասին շատ կային։ Մեր ընտրատեղամասին մոտ պաստառներ չունենք, որ ոչ մի թեկնածու չունի։ Պարոն Հարությունյան, ձեր շանսերն ինչպես եք գնահատում։ Բարձր, շատ լավ։ Հետաքրքիր է, բայց այսօր որ թեկնածուին մոտեցանք, նույնն է ասաց, ինչ է կարծում, ի Դե բնականաբար բոլորն էլ նույնը պիտի ասեն, բոլորն էլ ունեն ակնկալիքներ, ամեն դեպքում ընտրության արդյունքները ցույց կտա, թե որ մեկը սա ճիշտ մեր ասածին։ Վաղը ով է ունենալու իշխանությունը, ձեզ ընդդիմությունը, թե այս պահին գործող իշխանությունը, այսինքն քաղաքացիական պայմանագրին հաղթել, թեկուզ ընդդիմադիր բոլոր ուժերով միասին, կհաջողվի թե չէ, այդ ձեր դիտարկումը ասեք ու մի հարց էլ, հա, այդ առումով։ Մենք հայտարարել ենք, որ ընդդիմադիր դաշտի հետ մենք պատրաստ ենք բանակցությունների, իսկ մեր այս պահի դրությամբ մեր առաջնային խնդիրը մենք մեզանով իշխանություն վերցնելն է։ Իսկ բանակցությունները ո՞րն են, որ կոալիցիոն իշխանություն կազմում եք, թե ամենաշատ ձայներ հավաքած ընդդիմադիր ուժին, մյուսները իրենց ձայները տան, ոնց Մենք եղավ Գյումրու դեպքում։ Մինչև առ օրս նմանատիպ խոսակցություն չենք ունեցել, մինչև առ օրս չենք նստել սեղանի շուրջ, ձեր ասած, չենք որոշել ոնց հալնելու, որովհետև ամեն մեկս էլ մեր հերթին ունենք մեր ակնկալիքները։ Իսկ ակնկալիքները ցույց տալուց հետո ժողովուրդը իր քվեով ցույց կտա, նոր մնացած մասով դրանից հետո։ Տեսնում ենք, որ միայն այն, որ քվեարկության միջոցով ընդդիմությանը հաջողվում է, հա, այնտեղ թեկնածու առաջադրել ընդդիմադիր, միայն դա երաշխիք չէ, որ իշխանությունը իրենք այդտեղ կպահպանեն։ Մենք տեսնում ենք Գյումրի օրինակը, Վանաձորի օրինակը, որ քվեարկությամբ հաջողվում է իհարկե իշխանություն վերցնել, բայց այդ պահպանել չի հաջողվում, տարբեր քրեական վարույթներ գործում։ Ոչ մի բան հավերժ չի, ոչ մի բան հավերժ չի, պաշտոնն էլ հավերժ չի, ինչ որ տեսել ենք, բոլորս ենք տեսել, իսկ մեր մասով ժամանակը ցույց Իսկ կտա։ օրինակ ձեր դեմ ինչ-որ բաներ կան, կոմպրոմատներ կկարողանան հետագայում ներկայացնել։ Չէ, մեր դեմ չեն կարա, մենք մաքուր մարդիկ ենք, մենք խնդիր չունենք։ Բայց պարոն Հարությունյան, կար տեղեկություն տարածվեց, որ ձեր եւ ձեր Այդ տեղեկությունները մենք ինքներս ծանոթացել ենք, մենք ինքներս իմացել ենք կայքերից, լրատվամիջոցներից, մամուլից, մեզ միջ օրս ոչ մի ծանուցում չի եկել, միջ օրս ոչ մեկ մեզ չի հանդիպել եւ դա մամուլի, այսպես ասած, տեղեկությունն է, որը որ մենք տիրապետում ենք։ Ընտրվելու դեպքում ինչպես եք աշխատելու, ինչպես եք շարունակելու, ինչից եք սկսելու եւ կամ ձեր զրոյական կետը կա։ Ընտրվելու դեպքում սկսելու ենք հաջորդ օրվանից աշխատելը եւ այն ամենը, ինչը որ խոսք ենք տվել, աշխատելու ենք դրա, այսպես ասած, մեր խոսք տվածները, որ գործով ապացուցենք մեր Զրոյական կետից չեք սկսի, չէ՞, ասենք քանդեք ամեն ինչ, բանակցություն կա, չկա, վարի։ Չի, իհարկե ոչ, իհարկե ոչ։ ԹՊ-ի խախտումների Դիմումի հետևանքների, որովհետև իրավապահները ուսումնասիրություն էին սկսել, դրանց արդյունքների մասին տեղյակ եք։ Արդյունքները մենք դիմում էինք ներկայացրել, որ խախտումները շատ են, որպեսզի թույլ չտան քաղաքացիական պայմանագիրը մասնակցի ընտրություններին, բայց թույլ տվեցին, Բայց մասնակցեցին։ Բայց մասնակցեցին։ Եվ մի հարց էլ, ասացիք, գործակցելու հնարավորություն կա, կա որևէ քաղաքական ուժ, որի հետ որևէ կերպ ձեռքսեղմման չեք գնա, որևէ կոալիցիոն կամ այլ համաձայնության չեք գնա։ Մենք բազմիցս նշել ենք, որ քաղաքացիական պայմանագրի եւ նրան սատարող ուժերի հետ Այդ ուժերը որոնք են, էլի արդեն պետք է այդ բաց խոսել։ ուժերը, այդ ուժը էդի արդեն, այսպես ասած, ցույց կտան ընտրության արդյունքները, ովքեր են այդ ուժերը։ Օրինակ, կարող է հանրապետության ձեռքը սեղմեք, հետո ասեք, չգիտեի, որ սատարում է ՔՊ-ին։ Չէ, չի կարող։ Ի դեպ, հա, հանրապետությունն ասել է, որ ՔՊ-ն է իրեն միանալու։ Ստացվում է, այդ մի խոսքով, այդ տղան, հա, ինքը ավելի շատ ձայն ունի, քան բանը, ՔՊ-ն։ Դե այդ հարցերը իմ կարծիքով իրենց, որտեվ դա իրենց, այսպես ասած, կուխնյան է, ես չեմ ուզում խառնվեմ իրենց ներքին կուխնյային։ Այդ հարցերը իմ կարծիքով իրենց պիտի տաք, ոչ թե ինձ։ Իրենք գիտեն, չէ, իրենց տարածք ես չեմ ուզում։ Պարոն Հարությունյան, մի բան էլ, մի տենց բոլորս դուրս ենք այս հարցից, բոլորը տենց վստահ եք ասում եք, որ հաղթել են, հիմա վերջը, օրինակ, մենք ոնց մտածենք, ժամութից հետո, որ բացենք քվետուղթերը, ավելի շատ ում ձայներն են, ավելի շատ ում շանսերը մեծ կլինեն։ Դե դա արդեն մեր մարդ տեսակի, մեր մաքրության, որ մենք մաքուր մարդիկ ենք, ովքեր որ մեզ ճանաչում են, այդ ամեն ինչը կփաստեն, որ մենք խնդիր Հիմնականում գյուղական բնակիչներն են ձայն տալու։ Ինչը։ Ձեզ հիմնականում գյուղական բնակիչներ են ձայն տալու, հաշվի առնելով, որ դուք համայնքապետ եք եղել երկար տարիներ։ Մեզ ընդհանուր ձայն են տալու Վաղարշապատ խոշոր ասված համայնքի բնակիչները։ Ձեր գյուղում կհաղթեք, շատ ձայն կհավաքեք։ Աստված առաջ։ Տպավորությունը երեկոյան պարզ կլինի։ Ընդդիմադիր ուժերից ֆավորիտ թեկնածուն դուք եք, թե օրինակ Սևակ Խաչատրյանը կամ Խաչիկ Մանուկյանը։ Ես ոչ մեկին ոչ ուզում եմ թերագնահատեմ, ոչ էլ ուզում եմ ինչ-որ մեկի ուժով, այսպես ասած, հպարտանամ կամ ուրախանամ։ Մենք մեզ գիտենք, մենք մեր ուժը գիտենք, մենք միայն մեր մասին կարանք տեղեկություններ տանք ձեզ։ Մեր մասով էլ ես ասում եմ, որ մենք հաղթելու ենք։